Այն փաստը, որը դեռ հայոց ցեղասպանությունը չի ճանաչում, չի ճանաչվում աշխարհի կողմից, սա աշխարհի ձախողումն է, որ չի կարողանում նման դեպքերը ճանաչումով կանխել։ Աշխարհը հայոց ցեղասպանության հարցով շատ ցինիկ կերպով է վարվում, օրինակ Ամերիկայի նախագահ, ով միջև նախագահ ընտրվել է, խոստանում է ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Իսրայելը չի ճանաչում հայոց ցեղասպանությունը, որովհետև կան դիվանագիտական նկատառումներ Թուրքիայի հետ կապված, հիմնականում ռազմական և տնտեսական շահեր են մտապան։ Ես հպարտ եմ, որ եղել եմ Քնեսետի առաջին անդամը, որ 1989 թվականին առաջին անգամ հայոց ցեղասպանության հարցը բարձրացրեցի Քնեսետի օրակարգ։ Ես եղել եմ Իսրայելի առաջին նախարարը, որ 1992 թվականին այցելել եմ Երուսաղեմի հայոց պատվիրատան կողմից տարվածված 24 ապրիլ և 1992 թվականին մինչև օրս, եթե ես Երուսաղեմում եմ, անպայման ապրիլ 24-ի ստահանդեսին իմ հայ ընկերների հետ մասնակցում եմ այդ ստահանդեսներին։ Ես որպես հրեա բնական է, որ դեմ պետք է լինեն ցեղասպանության ուղղացմանը։ Դուք որպես հայեր շատ բնական է, որ դուք ևս դեմ լինեք ցեղասպանության ուղղացմանը։ Մեր բարոյական, մեր երկու ազգերի բարոյական քննությունը նրանում է տանում, թե մենք ինչպես ենք վերաբերվում ուրիշ ազգերի ցեղասպանության ուղղացմանը, քանի որ ցեղասպանության ուղղացման դեմ պայքարը նաև կանխարգելելու է ապագայում ծրագրված և կատարվելիք ցեղասպանությունը։ Մեզանից յուրաքանչյուրը, ձեզանից յուրաքանչյուրը պետք է իրեն հարց տա, թե ինքը ինչ է անում այսօր Դարֆուրում և արևելյան հարավային Սուդանում տեղի ունեցող ցեղասպանությունները կանխելու առումով։